Կրթության մասին հարցրեցիք, նախնական կրթությունը Գյումրիում ստացա, կարի տեխնոլոգիայի կրթությունը, իսկ հետո արդեն ընդունվեցի Միլանի Ինստիտուտո դի Մոդա Բուրգոյի հագուստի մոդելավորման բաժնի երևանյան մասնաճյուղ, բարձրագույն կրթությունը, ոնց որ այնտեղ եմ արդեն ստացել, հագուստի մոդելավորում, դրա համար որ հարցրիք լեգալների բանը, ես հենց այդ ուղղությանն եմ ավարտել։ Պաշտպան է, գիտեմ, որ լեգալ։ Կոնստրուկտավորումը, եկեք ցույց տանք։ Միջայլոց մենք այնտեղ որ սովորում ենք, Արմանի ու Դոլչե Գաբանայի օրիգինալ մոդելներն ենք սովորել, կոնստրուկտավորել։ Հենց սա իրենց գիրքն է։ Մի րոպե, կամաց։ Ահա։ Այսպես ես գիշեր մամաս այն ժամանակ կար Բուրդա ժուրնալ։ Այո, հիմա եկա։ Հա։ Մեջը լեգալներ կային։ Սա կանայք այդ Բուրդա ժուրնալով վարակված էին։ Միջի դե լեգալները կանեին, կտրեին, բանը, կարել։ Այնտեղ տեսեք, տարբերությունը նրանում է, որ ինքը պատրաստի այդ լեգալը տալիս է, իսկ այստեղ մենք զրոյից, այսինքն ունենալով ընդամենը մարդու չափսերը, օրինակ։ Հա, շատ բարդ բան է։ Զրոյից գծագրություն ենք կատարում։ Դա հակին մեծ գիտություն է։ Այո, ոնց որ ճարտարապետություն է լինի հագուստի, էլի, ես հենց այդ բաժինն եմ ավարտել։ Այսպես հատ-առ-հատ բանաձևումներով ամենը տալիս է։ Աղջիկներ, սորվեք, սաղորը չգիտեմ, որտեղ անել եք երթակ, այսպես բաներ սորվեք։ Այսպես։